Աղոթենք։ Ամեն։ Հայ երկնային ամեն փառքի զորության Աստված։ Հայրը մեր Տեր Հիսուս Քրիստոսի։ Հայրը ողորմությունների, շնորհի եւ սիրո։ Որ դու հավիտենական անցյալից որոշել ես եւ մեզ նախապես տեսել ես եւ ընդունել ես մեզ ամեն մեկիս համար, որ քո անունով կանչել ենք քեզ եւ փրկվել ենք Տեր Աստված։ Դու ամենից նոր կյանք ես տվել եւ ամենից քեզ կանչել ես քո ներկայության մեջ, որ հավիտենական վայելենք եւ փառավորվենք քո թագավորության մեջ Տեր Աստված։ Այն փառքի մեջ, որտեղ Հիսուսին քո ոզավակիդ Անդրանիկին բերեցիր Տեր Աստված։ Մենք էլ նրա հետ նույն ընտանիքի անդամներ։ Դու փառավորվես, քանի որ դու արդար ես, քանի որ դու լիքն ես հարստությունով շնորհի, քո ձեռքերի մեջ ենք հանձնում մեր ամեն սիրելիներին, հատկապես Մարիանային, Էսվարքյանին, իր ընտանիքը եւ ամեն ցավերը, ամեն հանձնում են քո սուրբ հոգուտ մխիթարության։ Ամեն։ Որ դու խաղաղություն բերես, հանգստացնելով եւ վստահություն տալով, որ նա քո ներկայության մեջ է։ Եվ նա ապրում է եւ դեռ կապրի հավիտենական եւ մենք դեռ կվայելենք մեր ընկերակցությունը մեր եղբոր հետ, մեր ամեն քո եղբայրների հետ, որոնք մեզանից առաջ են անցել կամ մեզանից հետո կանցնեն։ Բայց մենք դավանում ենք այս քո խոսքը, որ իսկապես դու ես թագավորը ամեն ժամանակների եւ ժամանակաշրջանների։ Ինչպես նաեւ կարդում ենք քո խոսքից, որ ամեն բան, երբ որ ժամանակների լռումը ստանանք, ամեն բաներ դու կհավաքես մեկ քո մեջ հետ։ Նրանք ովքեր որ երկնքում են, նրանք ովքեր երկրից վրա են, ամենս մեկ միտեղ միաբանված քո հետ միասին։ Եվ այդ փափագով ենք ապրում Տեր Աստված, այդ հույսով ենք ապրում Տեր Աստված։ Ինչ որ գալիս է, մեր գլուխները ուզում ենք այս րոպեին բարձրացնենք, մեր աչքերը բարձրացնենք դեպի քեզ։ Եվ այն հույսը, որ դու ես բերել, քեզ տեսնելով ապրենք։ Շնորհակալ ենք քեզանից, Տեր, ես մեր ժողովը հանձնում ենք քո ձեռքի մեջ, Տեր։ Ամեն։ Եվ աղոթում ենք Տեր Աստված, որ մեր զրույցը, որ հիմա ունենալու ենք քո նպատակների շուրջը, Տեր Աստված, իսկապես լինի օրհնյալ, լինի պատասխանը ամեն հարցերի, այն ինչ որ մեր սրտի մեջ կա, եւ լինի Սուրբ Հոգով լցված։ Շնորհակալ ենք քեզանից, Տեր Հիսուս Քրիստոսի անունով ենք աղոթում։ Ամեն, ամեն։ Ես այսօր ավելի առաջնորդվեցի, որ ավելի կարողանամ շատ բարձ զրույց ունենամ ձեզ հետ եւ ավելի բարձրորեն կարողանամ խոսեմ եւ մեկ ոնց որ ավելի վերհիշություն եւ միաժամանակ էլ ավելի sense կարծես թե քույրեր եղբայրներ միասին նստել ենք եւ խոսում ենք։ Եվ հենց այսպես էլ անում էին ժամանակին մեր քույր եղբայրները նոր եկեղեցին որ սկսվել էր եւ դրանից սկսած մինչեւ վերջերս էլ նրանք ովքեր որ սիրում են Տիրոջը, նրանք ովքեր որ մեր նման վերստացնունդ են ունեցել Տիրոջ Հիսուս Քրիստոսին հավատալով, հավաքվել են իրար 4 կողմը, հավաքվել են եւ իրար հետ միասին հաց են կտրել եւ միասին հաց են կերել եւ իրանց միաբանությունը իրար հետ խոսել են, իրար քաջալերել են, ով որ վկայություն ունեցել, իր վկայությունն ակտվել եւ ուրեմն աղոթք ունեցել, իր աղոթքի ուրեմն ստացել է իր եղբայրներից իր աղոթքը աղոթել են քաջալերություն ա եղել քաջալերել են ապրել են միասին իրարից նալու եկեղեցին մեկ հատ միակ տուն միակ միջավայր ա եղել իրաց համար որ կարողանան այդ միասին ապրեն իմանալով որ իրանք ամենը մեկ են Տեր Հիսուսի մեջ եւ ոնց որ այդպես ասած ոնց որ մենք ամեն անգամ որ հավաքվում ենք այդ նույն ինչպես որ առաքյալների ուրեմն հաստատության վրա եկեղեցիները սկսել են մենք էլ նույն ձևի շարունակում ենք այդ նպատակները ուզում ենք հեռու մնանք ամեն տեսակի ինչ էլ ուզում լինի եթե սուրբ գրային չի ուզում ենք հեռու մնանք չենք ուզում որևէ անուններ կամ վերնագիրներ դնել եւ ասենք որ այսից է ոչ ուրեմն սա էս ուրեմն էս աղանդա կամ էս կրոնք կամ էս եւ այլն եւ ուզում ենք որ ամեն այս մեր խոսքերի եւ ամեն մեր այս հավաքույթի շուրջը Տեր Հիսուս Քրիստոսը ներկա լինի։ Ուրեմն Տերը երբ որ հարություն արավ գերեզմանից
Եվ ուրեմն տեսնում ենք, որ հետաքրքիր ամառ չկար եւ իրան ներկայացրեց Մարիամը Մագդալենացիները առաջին ասնավորությունը, որ տեսավ իրան։ Կներես որ նկարը, եկավ, լավ։ Մեծ զանգ էր գալիս, կարծում երևի դրա պատճառով էր։ Ուրեմն Տեր Հիսուս Քրիստոսը տեսնում ենք, որ երբ որ հարություն առավ, եւ սկսեց Մարիամ Մագդալենայից եւ հետո աշակերտներից սկսեց խոսել եւ տեսնում ենք իր մտքի մեջ այդպես մարդկային հարաբերություն է եւ խոսում է եղբայրների պես գնային եղբայրներիս ասա որ իմ հայրս եւ իր հայրը տեսնում ենք մի հատ այսպես մի հատ ուրեմն ինտերակցիոն էր որ փնտրում էր նա գրոնք չէ որ սկսեց էլի մի հատ sense ուրեմն նոր օրենքներ, նոր ծիսակատարություններ, նոր կանոններ, հիմա սրանց ձևն է սա կամ այնպես պետք է անի։ Բայց ավելի շատ տեսնում ենք, որ ուրեմն ինքը մատ պարզ անձնավորություն էր, որ մեզ սիրեց գնաց խաչի վրա, որ մեր մեղքերի թողությունը ստանանք, իր արյունով արդար վճարեց մեր մեղքերի համար եւ իրենց մենք հարություն ստացանք։ Բայց այս ամբողջ այս ինտերակցիոնը որ ասում ենք ամենը նա ինքը սկզբից ասեց որ ամեն նրա հույսը եւ իր ամեն իրականությունը դրա մեջ է որ կարողանար Սուրբ Հոգին կարողանալ գալ եւ Սուրբ Հոգին կարողանալ մեզ լցնել այդ նույն կյանքով ինչ որ իր մեջ է եւ լինել այդ կապը եւ այդ իմաստությունը եւ այդ զորությունը որ մեզ կապում է բոլորիս իրարով միասին եւ դրա համար ասեց որ սպասեք եւ ոչինչ բան մի արեք սպասեք Երուսաղեմում որ միջև որ օգնականին ես ուղարկեմ։ Եվ որ ինքը որ բարձրացավ երկնային տեղերում, թագի հոր գահի ուրեմն աջ կողմում հորից Սուրբ Հոգին ստացավ եւ հորից Սուրբ Հոգին ուղարկեց։ Եվ ինչպես գիտենք, որ իրենցին դրանով վերեսին ծնվեցավ։ Այդ ընտանիքը սկսեց այդ օրվանից։ Այդ կյանքը եկավ ընտանիքի կյանքը հորից, Անդրանիկ որդուց ուրեմն եկավ այդ ընտանիքի կյանքը եւ սկսեց ամենին լցնել նրանք ովքեր որ կային 120 հոգի ուրեմն այդ վերին ուրեմն սենյակում նստած որ ստացան եւ մենք հետո գիտենք որ Պողոս Պետրոսը կայնեց եւ քարոզեց եւ 3000 հոգի միանգամից հավատքի եկան իր վկայության վրա որ mēs ամեն հավաքվեցին բայց Տիրոջ մեջ այդ ինտերակցիոնն էր Տերը ամեն բանի մեջ ուզում ինտերակցիոն ցավի մեջ ես ուզում գնաս ինտերակցի իր հետ վախի մեջ ես ինտերակցի իր հետ կասկածների մեջ ես ինտերակցի իր հետ, ուրախ ես ինտերակցի իր հետ, քայլում ես իր հետ քայլի, նստում ես իր հետ քայլի, այդ ինտերակցիոնն է ուզում։ Մեր հետ միասին ուզում եմ մեկ լինի մեր կյանքերի մեջ, որ մեր կյանքերի մեջ ինքը կարևոր լինի մեզ համար։ Ոնց է որ ասենք թե եթե մենք լավ ընկեր ունենք ասենք կամ ամուսնական հարաբերության մեջ որ ամուսին ու կին իր հետ միասին որ կա, որ եթե մի բան կա որ ուզում ենք անենք, ուզում ենք այդ մեր լավ ընկերը մեր մոտ լինի։ Եթե ուրախանում ենք ուզում ենք միասին ուրախանանք եթե որ մեր ընկերը ցավի մեջ ուզում ենք իրան ցավակցենք եւ ուզում ենք իրան օգնենք եւ այլն։ Այս ամեն բաները ուրեմն լինի։ Բայց ինչ է հիմքը այս Սուրբ Հոգու գալու։ Սուրբ Հոգը լինելը շատ կարեւոր է։ Եվ Սուրբ Հոգին այնպես տարբեր ձևերով կամ տարբեր նպատակներով չի որ գալիս։ Սուրբ Հոգին որ գալիս է, որ այդ ինտերակցիոնը սկսի։ Բայց նրանք էին կարողանում այդ Սուրբ Հոգին ստանան, որ այս վկայությունը լսում են եւ ուրեմն կանգնեց ջան կարող եմ մեր մոտից հա Ժողովուրդ ձեր մոտ նորմալ է չէ ողջան մենք չենք ուզում կանգնել Մանելա հարություն առա եւ հիմա Հիսուսը երկնային տեղերում իշխանություն է ստացել սա է այդ վկայությունը որ պատճառ անելով որ մարդիկ Սուրբ Հոգով լցվեն ուրիշ ձև չկա ուրիշ հավատք չկա որ Սուրբ Հոգին կարողանում է մեզ գա եւ մեզ մկրտի մկրտվում ենք Սուրբ Հոգով այս բանի վրա որ մենք հավատում ենք որ Տեր Հիսուս Քրիստոսը մահացավ մեր ուրեմն մեղքերի համար եւ իր հարությունով մենք նոր կյանք ստացանք եւ մենք հիմա մենք դավանում ենք որ նա իշխանություն ունի եւ իր անունը իշխանություն ունի
այդ նույն իշխանությունն է, նույն զորությունն է, որ իրան գերեզմաներից հանեց։ Եվ այդ իշխանությունը հիմա իր մեջ պարունակված դարձել է եկեղեցիի գլուխը եւ մենք իր մարմինն ենք։ Իր հետ մեկ լինելով այդ իշխանության զորությունը, որ գալիս է մեռելներից հարություն տալով, հիմա Սուրբ Հոգին եկել է եւ հիմա բերել է մեր մեջ։ Եվ այդ նոր հարության մեջ է, որ մենք իր հետ ինտերակցիա ունենք։ Հիմա այս նոր ինտերակցիայի մեջ մենք բոլորս նոր ենք դարձել։ Մենք մեր մեջ մեկը չկա, որ հին է։ Մենք իրարու չենք կարող հինությունների մեջ դատենք, եւ իրարու չենք կարող հնությունները բերենք մեջտեղ ու քանդենք ու բերենք մեջտեղ ասենք, որ դու ես մարդն ես, դու ես կինն ես, դու ես ես, որ ես արել։ Ամենս նոր ենք։ Աստված մեզ էլի հինի մեջ չի տեսնում, մենք իրարու մեջ էլ այդ հինին մենք չենք ուզում տեսնենք իրար։ Եվ ուրեմն Տեր Հիսուս Քրիստոսը եւ հիմա այս ասեց, որ ինտերակցելու ենք եւ մի հատ հրաման տվեց։ Ինչ էր այդ հրամանը։ Գնացեք կրոնք եղեք, գնացեք այսպես պաշտեք, գնացեք այսպես այլ ոչ։ Գնացեք այս վկայությունը հիմա բոլորին հայտնեք։ Գնացեք այս լուրը, այս բարի լուրը հիմա ամենին հայտնեք։ Վկաներ եղեք ինձ համար, որ ես մահացել եմ ձեր մեղքերի համար, որ ես հարություն եմ առել եւ իմ հարությունովս դուք նոր կյանք եք ստանում, մեղքերի թողություն, կյանք եւ նաեւ այն զորությունը, որ հիմա ձեր մեջ է, դա ձեր հույսն է, որ ձեզի կբերի եւ կմիացնի ինձ իմ փառքիս մեջ։ Դա երեք հատ շատ բարձ խորհուրդ ունենք մենք այստեղ։ Մեղքերի թողություն ենք ստացել իր այլա միջոցով։ Իր հարության պատճառով մենք նոր կյանք ենք ստացել։ Եվ մենք իր հետ հիմա հաղորդակցություն ունենալով այդ զորությունն իր ունենալով, մենք հիմա նախ դարձել այդ հույսը մեր մեջ, որ մենք այդ փառքին կարժանանանք իր հետ միասին։ Որ այդ զորությունը մեր մեջ կանի են գործը, որ մեզ հարցնի այդ հարության։ Այսինքն մեր խորհուրդը ամեն իր խորքով եւ հոգեվոր իմաստությունով բարձ երեք հատ խորհուրդ է։ Մեղքերի թողություն, որ նրանից կյանք ենք ստացել եւ նաեւ մեր հույսն է նա մեր փառքի։ Եվ այս է որ մեր խորհուրդն է։ Եվ այս ասեց աշակերտին ասեց գնացեք եւ ամենտեղ ուրեմն այս բարի լուրը տարածենք։ Ուրեմն մենք առաջին հերթին պետքա որ պետք է տեսնենք, որ մեզ է դրված, մենք որ հասկանանք այս բանը։ Ես ամեն մեկը ձեզ այսպես տեսեք, այսպես ձեզ համարեք։ Ասում եմ, երբ որ գալիս եք Տիրոջ ներկայության մեջ, երբ որ աղոթքով գալիս եք, ներկայանում եք իր առջևը, այս համոզումով որ եկեք, որ ձեր մեղքերը ներված է։ Եվ այս համոզումով որ եկեք, որ դուք մեռելներից հարություն առած անձնավորություններ եք դուք։ Ձեր մեջ մահը գոյություն չունի։ Եվ հիմա այդ Սուրբ Հոգին եկել է ձեզ մկրտել, որ հիմա Սուրբ Հոգին այդ հույսն է, չլինի հանգարց կասկածեք, չլինի հանգարց վախենակ, որ արդյոք ես կհասնեմ այդ պարկին թե չէ։ Այնքան ժամանակ, որ սիրտը փափագում է եւ հավատքով քայլում է Տիրոջ հետ, Տերը իր այդ հարության զորությունով կգործի այդ ամեն բաները, որ գամ մեզ բերի հասցնի այդ մեր փառքին, որը որ նաև սպասվում է մեզ համար։ Այո, կարող է դուրսից չի երևում, բայց ներսից անընդհատ մենք նորոգվում ենք Սուրբ Հոգու միջոցով։ Եվ հիմա Տերը այս բաները առաջարկեց, ասեց գնացեք եւ ամենտեղ վկայեք։ Ուրեմն իրան պետք է վկաներ, որ առաջի հերթին Պետրոսը, Հովհաննեսը սրանք շատ վստահ էին, որ Հիսուսը մահացավ, Հիսուսը հարություն առավ, իրանց աչքով տեսան եւ հիմա հրամանքը ստացան իրենց։ Հիմա մենք էլ պետք է ուրեմն զորանանք այս բաների մեջ։ Առաջի հերթին լինենք այդ վկաները, լինենք այդ ազնվորությունները, երկրորդ հերթին մեր կյանքերը ամենափոքր չափսով որ տեսել ենք, ամենափոքր չափսով որ հավատացել ենք արդեն, նրա համեմատ նաեւ կարողանանք վկաներ լինենք իր համար։ Շատ բարձ։ Մեկ ասում է, չէ, ես չեմ իմանում ինչ ասեմ։ Ես լավ վկայող չեմ կամ ես չեմ կարող քարոզել, քարոզվել չի պահանջվում։ Շատ բարձ վկայություն է։ Հիսուսը սիրում է։ Եվ Հիսուսը արյուն թափվել է, որ մեր մեղքերը ներվի, արդյոք հավատում ես։ Հիսուսը երրորդ օրը հարություն առավ։ Եվ հիմա այդ նույն հարության զորությունը Սուրբ Հոգին պատրաստ է, որ մեզ տա, եթե հավատում ենք, հավատում ես արդյոք, կուզենաս։ Ոչ թե որ մեր եկեղեցին լավ եկեղեցի է, մեր քարոզիչը լավ քարոզիչ է, մեր շատ լավ ծրագիրներ ունենք, երեխաների համար ծրագիր ունենք, տարիքավորների համար ունենք։ Այդ ամեն բաները կարևոր է իհարկե, վերջի, բայց առաջին հերթին
մեկը կա որ քո ստեղծողը որ քեզ սիրում է եւ նա եկել է խաչվել է քեզ համար եւ նա հիմա քեզ հարություն արի երեք որ գնացին գերեզմանը չտեսան եւ վկաները կան եւ մենք հիմա հավատում ենք դրան մենք ինքներս վկաներ ենք դրան եթե Հիսուսը հարություն չի արել մենք ինչ ենք անում ստեղ բայց եթե Հիսուսը հարություն արել մենք է դրա վկաներն ենք այդքան մեր կյանքերի մեջ պետք է այս վկայությունը ուրեմն այդքան հաստատում պետք է լինի ինչքան որ Մարիամ Մագդալենացին կամ Պետրոսը եւ Հովհաննեսը որ գնացին նայեցին տեսան որ ինքը տեղ չի Ամեն կասկած եթե կա ուրեմն մեզ համար որ Հիսուսի գործը ուրեմն բան չի բայց եթե վստահությունը այն ժամանակ դեր ես ուզում եմ այդ հարության զորությունը գործի մեջ ես կարողանամ վկատինը Դեր Հիսուս ասաց որ ես օգնականին կուղարկեմ ձեզ ոչ մի տեղ չեք գնա ոչ մի բան չեք անի Ամեն բայց ինչ էր ուրեմն գիտենք որ մարդը իր մարդկային ուրեմն ցավոք սրտի որ մենք մտածում ենք մարդկային թուլությունների վերաբերյալ շատ ավելի շատ մեր մտքերը գնում են մեղքերի վրա իհարկե այդ բաները կա բայց ինչպես ասացինք դրա հարցը լուծված է երկրորդական հարցամյա հիմա երբ որ մենք գալիս ենք Տիրոջ մեջ մենք ուզում ենք որ հիմա մեր ձեռքովը մեր կամքով մեր ուզած ձևով կամ մեր ուրեմն ինչպես մենք ենք տեսնում հարմար այդպես է հոգևոր կյանքը ուրեմն պետք է ուրեմն ապրենք բայց մի մոռացեք Տեր Հիսուս ասաց որ կսպասեք մինչև որ այդ օգնականը խոստացված գա դրանից առաջ ոչ մի բան չպետք է լիներ եւ տեսնում եք որ հիմա ուրեմն Պետրոսը ես ինչքան որ նկատում եմ Պետրոսից երևի իմ նման մի հատ ուրեմն մի հատ անձնավորություն որ չէր կարողանում համբերել անհամբեր անձնավորություն մի հատ ընկերներս մեկ կա մատ ծաղրանքով միշտ ասում գնում եմ Տիրոջ ներկայության մեջ ասում եմ Տեր համբերություն եմ ուզում որ հենց հիմա եմ ուզում անհամբեր ենք մեր բնույթով անհամբեր ենք բոլորս ենք sense Ինչու համար այդ անհամբերությունը ես նկատել եմ, որ ինչ-որ չափով հավատքի պակասությունն է։ Որովհետև հավատքը ժամանակի մեջ է միշտ փորձվում։ Չի կարող մենք անհամբեր մեր բնույթը չի կարողանում սպասի։ Եվ տեսնում ենք, որ Պետրոսը կանգնում ասում եղբայրներ, սենց եղավ, որ մենք 12 էինք, եւ մեզանից մեկը եղավ Հուդան, որ դավաճանեց բայց մենք ուրեմն 12 աշակերտներ կանչված եւ այլն եւ եկեք մեր մեջ հիմա այս ուրեմն ընտրենք մի անձնավորություն որ մեր հետ միասին այս 12-ը քայլի Լավ Պետրոս ջան քեզով այդպես բան ասեց քեզով ասեց որ հիմա 12-րդ անձնավորությունն է պետք բայց կամ թեկուզ երբ որ Տերը եւ քայլում էր եւ եկավ եւ քեզ տեսավ նավակի մեջ եւ ասեց հետեւիր ինձ Արդյոք ով որոշեց որ հետևի իրան, ով էր որ կանչեց, միթե ինքը Տեր Հիսուսը չէր, միթե Տեր Հիսուսը չէր որ քեզ էր քո եղբորը Հովհաննեսին եւ իր եղբորը Մատթեոսին, Բարթալոմեին, որոնք միթե ինքը չէր որ բոլորին կանչեց, հիմա դու ինչի ես մի բան վերցնում քո ձեռքդ, միտեղ պարզ որ Տեր Հիսուս ասեց որ կսպասեք, ոչ մի բան չեք անի միթե Սուրբ Ոգին Միթե Տեր Հիսուսը Սուրբ Ոգով չէր առաջնորդվել որ այդ անձնավորությունը ընտրել Հիմա ինչու ես դու մարդկային ձևով մի բան ուզում արած լինես Եվ մենք գիտենք այդ անձնավորության մասին որ կարդում ենք այդ մի տեղ ամենակ իր մասին գրված այդտեղ որտեղ որ ընտրվեց թաշկինակ գցելու միջոցով որը հին կտակարանի միջոց է Հին կտակարանում որ Սուրբ Ոգու մկրտությունը չկար այդպես էին անում թաշնակցում էին որ Սուրբ Ոգին այդ թաշկինակը ով որ բերեր նա այդ անձնավորությունը կներ ընտրված անձնավորություն բայց հիմա պետքություն չկա թաշկինակով կամ ուրիշ որևէ ձևով մենք իմանանք որ Սուրբ Ոգին է ուզում թե չէ Տեր Հիսուսը շատ բարձ ասեց Սուրբ Ոգին կուղարկվի Սուրբ Ոգին ձեզ օգնականը կուղարկվի դու պետքություն չունես հիմա դու մտահոգվես թե ինչպես է կատարվելու այս հարցը Սուրբ Ոգին այս գործը կանի կառաջնորդի եւ երբ որ 2 կամ 3 եղբայրներ վկայեն դրա մասին ուրեմն դա կլինի հաստատում եւ այսպես տեսնում ենք որ ուրեմն Պետրոսը այդ բանը նույն մոտիկանում մի հատ 5 կտակարան ձև որտեղ որ Սուրբ Ոգին դրված չէր մի բանի վրա որ գալիս ենք նոր կտակարանի մեջ այսինքն ինչ եմ ուզում ասել երբ որ մենք սկսում ենք շարժվել թե մեր եկեղեցական բաների նկատմամբ
Կամ թե մեր հոգևոր կյանքի նկատմամբ, որ գալիս է մեր մարդկային մտածելակերպից, որ գալիս է մեր մարդկային ուժերից։ Մեզ վերցնում է եւ տանում է նորից 5 տակարանի մեջ, որից մենք արդեն ազատվել ենք եւ որից մենք արդեն Տիրոջ Հիսուս Քրիստոսի մահի եւ հարության միջոցով վերվել ենք նորի մեջ։ Սրանք Պողոս Արաքյալը շատ լուրջ ձևով մոտիկանում է գաղաթացներին եւ ասում է ինչ եղավ։ Դուք հոգով սկսեցիք էլի նորից հետ եք գնում նորից մարմնին նորից։ Մի հոգով սկսված ուզում եք մարմնով վերջացնեք նորից։ Ինչ եղավ նորից։ Եվ տեսնենք, որ այս մարդկության հատկանիշների մեջ կա եւ Տիրոջ գործը նա որ կամած մեզ համոզելով մարդկային գործերի եւ մտքի եւ ուժի արդյունքները ապարդյուն ցույց տալով մեզ, անպտուղ ցույց տալով մեզ, համոզի, որ մենք կարող ենք առողջություն։ Սպասենք եւ վստահենք Սուրբ Հոգին եւ որ Սուրբ Հոգին գա եւ մեզ գործ անի։ Եվ ուրեմն ամեն անգամ որ գնում է հետ, ինչպես նաեւ եւ այս բանը հանկարծ մեկը իրան ված չզգա, որ հա ես էլ այս սխալը գործում եմ իմ կյանքիս մեջ։ Հայր Աբրահամը նույն բանի մեջ էր։ Տեսնենք հիմա հայր Աբրահամի կտակամի մեջ երբ որ իրան խոստացել էր զոր զավակ ունենալով եւ զավակի միջոցով որտեղելով, ինչ արեց։ Չկարողացավ սպասի, անհամբեր եղավ։ Չսպասեց, որ ինչպես Աստված Իսահակին կբերի կյանքի մեջ գնաց եւ ուրեմն ինքը իր աղախինի հետ միասին երեխա ունեցավ եւ կարծելով որ այդպես կարող է երեխան գա։ Ինչ եղավ անպտուղ, Աստված ասեց նրան դուրս պետք է անես նրանից։ Նա չի կարող քո հետ միասին լինի։ Նա այն նոր կյանքից չի որ դու պետք է ունենաս։ Պետրոսին է այդ անձնավորությունը տեսնում չկա։ Աստվածը դեռ տեսնում որ գա եւ ասի որ այդ անձնավորությունը ուրեմն նա չի 12-րդը չի։ Բայց մենք տեսնում ենք ինչպես 11-ը ընտրված էին, այդպես էլ Աստված իր համար 12-րդին ընտրեց Դամասկոսի ճանապարհին, որ եղավ Պողոս Արաքյալը եւ եղավ ամենալավ Արաքյալ, եթե ոչ եթե Աստված ուրեմն ների իմ համար այսպես որ ասում, բայց մենք տեսնենք որ նոր կտակարանի ամենաշատ գրքերը Պողոս Արաքյալի միջոցով եւ ամենամեծ հայտնությունները իրականքի եւ եկեղեցի վերաբերյալ տեսնենք Պողոս Արաքյալի միջոցով ա գալիս մեզի։ Եվ իսկապես անձնավորություն եղավ որ Սուրբ Հոգին իր մեջ կատարյալ գործում էր։ Եվ այս մարդը ոչ ամուսնացավ, ոչ ի բան չարեց եւ հետեւեց Տիրոջը հանդգնոց։ Իր կյանքը դրավ տալով նպատակին։ Ինչ եղավ որ Տիրոջը սպասում ենք այդ նույն զորությունն ա որ գալիս։ Դրա համար Տերը մեզ ասեց որ սպասենք։ Եվ ինչ եղավ եւ ընտրվեց այդ անձնավորությունը, ինչ որ եղավ, տեսնենք որ ուրեմն նրանք գնացին եւ սպասում են եւ աղոթքի ժամանակ սպասում են։ Դրանից առաջ ուրեմն մենք գիտենք որ այդ օրը ուրեմն 50-րդ օրն էր Տիրոջ ուրեմն մահանալուց հարություն առնելուց 50-րդ օրն էր եւ մենք գիտենք որ ուրեմն այդ օրը եկավ Սուրբ Հոգին իրանց ուրեմն մկրտեց։ Հիմա նրանք միջև այդ 40 օր Տերը արդեն իրանց հետ խոսացել է։ Եվ իրանց խոսացել է հետաքրքիր է։ Էլ չի խոսացել մեղքի թողության վերաբերյալ, էլ չի խոսացել հիմա ինչպես պետք է որ մենք արդար լինենք, էլ չի խոսացել հիմա որ դու չպետք է ուրիշին աչքով հարևան կնոջը չնայես աչքով կամ չպետք է նախանձես, այս բաների մասին չի խոսացել։ Ինչի մասին է խոսացել։ Նա որտեղ արդեն խաչվել այն հարությունը առել, արդեն թագավորության մասին է խոսում։ Արդեն որտեղ հիմա նպատակը մատ հավատացյալի համար նա է որ թե Աստծո թագավորություն, Աստծո իշխանություն իր կյանքից մեջ եւ այդ փառքը ժառանգել իր մեջ այս խորհրդի վրա է հիմա որ պետք է որ մոտիկանանք իրեն։ Եվ այս խոսակցությունները 40 օր ասում են իրենց հետ եւ Աստծո թագավորության մասին խոսում։ Եվ 40 օր հետո 40-ից հետո 10 օր հետո այդ օրը եղավ որը որ նրանք Սուրբ Հոգով մկրտվեցին։ Այսինքն այդ 10 օրն էր որ իրանք առանց Հիսուսի էին։ Դրանից առաջ Հիսուսը այցելում էր իրար եւ հանդիպում էր եւ խոսում էր։ Այդ 10 օրն էլ չկարողացան համբերեն որ Հիսուսը Սուրբ Հոգին ուղարկի։ Շատ երկար եղավ, այդ 10 օրվա ընթացքում էր որ Պետրոսը կայնեց ասեց որ հիմա մատ տեսնենք ով ամեն այդ 12 Այսինքն տեսնում ենք որ մարդկային անհավատը մատ անհամբերություն ավերում եւ իր մեջ ոչ մեկ հոգեվոր արժեք չկա։ Բայց երբ որ սպասեցին, իհարկե իրենք չէին իմանում թե երբ Տեր Հիսուս Քրիստոսը չասեց իրանց որ քանի օր հետո է որ ուղարկելու։ Իրանք ասաց սպասեք մինչև որ գա։ Եվ մեզ էլ այդպես որ տրված է
քո կյանքիդ մեջ ինչ փորձառություն ես անցնում հիմա, որ ինչ դժվարություն եք անցնում, ինչն է որ մենք հիմա սպասում ենք, որ Սուրբ Հոգին մեր մեջ կատարի, Սուրբ Հոգին մեզ զորացնի, Սուրբ Հոգին մեզ կանգնացնի։ Ժամանակը չի տրված մեզ, կարող է 1 օր լինի, կարող է 10 օր լինի, ինչպես առաքյանների դեպքում էլ, կարող է 10 ամիս լինի ներողություն։ Բայց այդտեղ է որ Աստված, երբ որ Տեր Հիսուս ասեց, որ ես ինչ որ սկսել եմ ձեր մեջ կվերջացնեմ, նա է հավատարիմը, նա գիտի մեզ, նա իմանում է թե ինչպես սկսի եւ վերջացնի մեր մեջ։ Այդտեղ մեզ չի տրված որևէ կարողություն կամ հասկացող, այլև տրված է խաբերել եւ սպասել։ Հավատքը դրա մեջ է որ ստուգվում է։ Եվ երբ որ գա Սուրբ Հոգին եւ ով եկավ, այդ հարության զորությունը կպատրաստի, կսարքի եւ կբերի ուրեմն այդ վերջաբանին այն ինչ որ պետք է որ մեր մեջ արվի։ Հիմա, ինչպես ասեցի, ուրեմն ժամանակը չէր ասել Հիսուսը, ոչ ոք չէր իմանում 50 օր հետո ալինելով այս բանը։ Բայց շատ հետաքրքիր է, թե ինչու պետք է 50 օր հետո լիներ Սուրբ Հոգու գալը։ Ինչու դրանից առաջ չէր կարող լինել։ Ինչու դրանից մի քանի օր հետո չէր կարող լինել։ Ինչու պետք է որ 50-րդ օրը լիներ։ Աստված 5 տակարանի մեջ մեկ հատ օր էր հաստատել հոբելյանական 50 օր հոբելյանական եւ այդ օրը հрьяաների ուրեմն կալենդարի մեջ շատ կարևոր օր էր քանի որ այդ օրը ազատության օր էր հոբելյանական այդ օրը մի բան էր որ ոչ մի բան մարդկային չպետք է արվեր բայց մարդիկ պետք է ազատություն ստանան այն ինչ որ իրանցից վերցվել էր պետք է վերադարձվեր այդ օրը ոչ այդ տարին 50-րդ տարին ոչ պետք է որ աշխատեին բայց ուտել Աստված ասեց որ մի մտահոգվեք ես 6-րդը ես նրան կօգնեմ այդ վերջին շաբաթը որովհետեւ 50-րդ օրը գալիս էր 7 անգամ 7 շաբաթից 7 անգամ 7-ը 49 40-ից հետո Աստված կօգնում էր 49-ը 50-րդ տարին առանց ուտելու առանց աշխատելու ուտում էին իրար դաշտը պտուղը տալիս է ուտում էին ինչու լրիվ աստվածային օգնություն ով է դասել որ ոչ ցանեն ոչ տնկեն ոչ ջրեն եւ պտուղը տա եւ ինքան որ մարդիկ մի տարի ուտեն ով է դասել դες բան միայն աստվածային կարող լիներ ամեն 50-րդ օրը որոշելու համար Տիրոջ ցույց տվեց որ էսի այդ ընդունված օրն է որ Հիսուսը եկավ հաստատի որ Եսայի մարգարեը կայաց ասեց որ այսօր այդ օրն է որ եկել եմ այդ որ հաստատեմ այդ օրը այդ շնորհալի օրը այսօր այդ օրն է եւ դուք կկանելի է եկավ այդ հաստատի այդ օրը որ 50-րդ օր այսինքն Սուրբ Հոգի գալը կապված չի դու մի հատ լավ մի բան արեցիր թե մի հատ մի բան արեցիր աշխատեցիր թե չաշխատեցիր ծառայեցիր թե չծառայեցիր Սուրբ Հոգին մեկ հատ զրի նվեր որ Աստված տալիս է եթե նա ուրիշ սկզբունքի վրա լիներ այն ժամանակ ամեն մարդը կարող ենք իրար գլուխ կողմային ասենք ես ավելի լավ եմ կամ թե հոմոն կասի ես ավելի լավ եմ կամ թե Սամվելը կամ Սամվելը կասի Կարինեն կամ Աննան կամ եւ թե Մարիանան կամ Ռոսան կամ որևէ ինչ որ անձնավորություն կարող ասի որ ես ավելի լավ եմ որովհետեւ համբերեցի ես որովհետեւ սպասեցի ոչ կապ չունի ոչի բանի վրա Աստված Աստծո կամքն է եղել ասում առաջին խոստումը տրված էր որ ես վերջին օրերում իմ հոգիս կլած իրանց սրտերը կլցնեմ իրանց նոր հոգի կտամ եւ իրանց նոր հոգիների մեջ հոգիս կտամ էլ ոչ ոք էսպես չի անի, ոչ ոք էսպես չի անի, այլև ամեն մարդ կիմանա Սուրբ Հոգին չի եկել որ մեզ դատապարտի Սուրբ Հոգին եկել է որ մեզ ցույց տա թե Աստված ինչքան է սիրում մեզի եւ իր ծերիորեն իր կյանքի հարության զորությունը տվել է մեզ ամեն Ասма Պողոս Արաքյանը այսպես ասում որ ոչ ոք չի իմանում մարդու հոգու մեջ ինչ է կատարվում բացի այն հոգին որ բնակվում է իր մեջ Սրա համար էլ ասում Աստված իր հոգին տվեց մեզ որ մենք իմանանք թե ինչքան է սիրում Մենակ իր Սուրբ Հոգին կարողանում է ցույց տա իր սիրո արտահայտությունը իր ողորմությունը մեր նկատմամբ Ես զունած ես մատ վկայություն ուզում տամ ես Աստծո ամենաքաղցր սերը եւ ողորմությունը շնորհը ճաշակել եմ այն ժամանակները որ իմ ամենաթույլ եւ ամենակարող եւ ամենացխալ վիճակից մեջ եմ եղել Այն ժամանակ որ սպասել եմ որ կաղա պատիժ կամ դատապարտություն չհասկանալով իհարկե չճանաչելով թե ով է իմ Աստվածս
ում եմ ես պաշտում, ում եմ ես սիրում ու պաշտում, ով է նա, չեմ իմացել։ Բայց ինչքան որ Տերը հասկացրել է, կամ հասել եմ, միթե ես նույն փորձառությունը չէր, որ ամեն հավատացյալների կյանքում է գալիս է, դու, ես, նույն բանը չենք։ Եվ այսպես այդ օրը պետք է լիներ այդ 50-րդ օրը, 50-րդ օրը թոբելյանական օրը պետք է լիներ որ Սուրբ Ոգին գալիս է, որովհետև այդ օրն էր, որ ամեն ով որ գերի էր պետք է ազատվեր, ով որ ստրուկ էր պետք է ազատվեր, ով որ իր հողերը կորցրել էր, իր ժառանգությունը կորցրել էր, պետք է կարողանար հետ գալ եւ հետ գնել։ Եվ ինչքան որ ավելի մոտիկ էր, ավելի մոտիկ ժամանակ էր կորցրել հողը, պետք է ավելի քիչ դրամով պետք է։ Ինչքան մոտիկ էր հոբելյանական օրը, ավելի քիչ դրամով պետք է հետ առնել։ Ոչ ոք չէր կարող իրենց վերցնել այս բանը։ Հիմա Տեր Հիսուս Քրիստոսը Սուրբ Ոգին այդ օրը տալով մեզ ինչ ասեց։ Ասեց ձեզ համար հոբելյանական օրը սկսելը։ Դուք հոբելյանական օրի մեջ եք արդեն ապրում։ Այն օրը որ Սուրբ Ոգին եկավ, ձեզ համար հոբելյանական օր է։ Այն 5 տակարանը պետք է 49 տարի սպասեին մինչև այդ օգնությունը գա։ Բայց մեզ համար Սուրբ Ոգին որ եկել է, հոբելյանն ապել է մեզ։ Ամեն, ամեն։ Եթե հոբելյան իսկականից որ հասկանանք այդ Սուրբ Ոգին որ եկել է եւ մեզի մկրտել է Սուրբ Հոգով, ինչ հարստություն ենք ստացել, մենք թռվռալով մեր կյանքի մեջ կապրենք։ Ինչքան է որ ցավալի որ լինում է վիճակը, կտխրենք։ Բայց հետո նորից էլ ոտի կկանգնենք։ Մեկը կհարվածի մեր ոտերին կընկնենք նորից, կցավա մեր ծունգերը։ Բայց շատ կարճ ժամանակում էլի նորից ոտի կկանգնենք։ Ամեն։ Կտխրենք դեպրեսիայի մեջ կեթանք որևէ բանի պատճառով։ Բայց շատ կարճ ժամանակով որ այդ դեպրեսիան եթե ուրիշին ամբողջ կյանքը կկործաներ, բայց մեզ շատ կարճ ժամանակով ոտի կանգնացնում եւ ոչ թե որ մեզ ամենակ ոտի կանգնացնում եւ նույն արարածը դառնում է մատ հիմա մատ սփոփող, մատ քաջալերող, մատ ուրիշի համար։ Որտեղից? Որովհետև մենք այդ Սուրբ Ոգին ունենք մեր մեջ, որ այդ հոբելյանն ապել է մեզ։ Ես այսքան ժամանակ ընդամենը մի 10 օր առաջ էր որ կարդում էի եւ այդ ցած շատ բարձրացի ոնց որ ցած դերը հարց տվեց։ Արդյոք ինչու Պենտեկոստը օրը։ Ես երբեք այդ հարցին չէի տվել։ Ինչու այդ օրը։ Եվ որ հենց որ 50 որ կարդացի, մի անգամից էլ իշացեց հոբելյան։ Տեր Աստված, ինչ լավն ես դու, որ դու մեզ Սուրբ Հոգով մկրտվելով այն օրը, որ մենք վերստացնուն ստացանք, դիք ընկանք այդ հոբելյանի մեջ։ Մենք հիմա նրա մեջ ապրելով, վերջի վերջու եւ որ գանք քոթակավորության մեջ, իրականության մեջ կապրենք արդեն։ Բայց հիմա մեր սրտերի մեջ եկել արդեն հոբելյանը։ Հիմա նա արդեն բնակված է մեր սրտերի մեջ։ Ամեն։ Հիմա կամաց մենք այն տեսնելով հավատքով ապրում ենք։ Մի հատ ընկեր ունեմ, որ իր պատճառով ես դիկատիրոջ, այսինքն ինձի 30 տարի առաջ ինքը վկայություն տվեց Աստծո վերաբերյալ, ես հավատացի եւ փրկվեցի։ Հիմա մեր եկեղեցի անդամներից եմ։ Եվ ինքը այն ժամանակ մտերակին մի բան ասեց։ Ասեց ընդամենը 1 վայրկյան ա քաշում, որ Հիսուսի խաչը ընդունենք մեր կյանքի մեջ եւ հավատանք եւ փրկվենք։ Բայց ամբողջ մի կյանք է պահանջում, որ կարողանանք հասկանանք, թե այդ օրը, որ մենք Հիսուսին ընդունեցինք եւ մկրտվեցինք, ինչ է իսկապես կատարվել մեր կյանքում։ Կամաց սկսում ենք հայտնաբերել։ Կամաց Աստված մեզ Երևան ապերում, որ այդ օրը, որ մենք Սուրբ Հոգուն ստացանք, այդ օրը, որ Հիսուսին ընդունեցինք մեր կյանքի մեջ, ինչ օր է եղել։ Ինչ է կատարվել իսկապես խաչը ինչ է նշանակում մեր կյանքի մեջ։ Ինչ կնշանակի Հիսուսի հետ մեռնել, Հիսուսի հետ հարություն առնել, Հիսուսը մկրտի մեզ Սուրբ Հոգով եւ Հիսուսի հետ միասին երկնային տեղերում օրհնություն ստանալ իրարից։ Ինչ է նշանակում այս բանը։ Եթե որ նոր են գալիս, մենք երեխայի պես ենք եւ հենց այդպես էլ կա։ Ուրիշ սպասում չունի Աստված մեզ արից։ Բայց կամաց ինչքան որ աճում ենք, ինչքան որ սկսում ենք հասկանալ եւ ճանաչել, տեսնում ենք որ ինչ հարստություն ունենք։ Եվ սրա համար է կարեւոր որ մենք շատեր ասում են դե այդքան էլ պետք չի խորանալ կամ այդքան էլ պետք չի որ ճանաչենք հիմա հավատում ես հետո հիմա դերնակու կյանքը տապի ես չեմ ուզում հոգեվոր աղքատության մեջ ապրեմ իմ կյանքից ամեն Հիսուսը հարստություն ա տվել մեզի եւ ինչքան որ մենք իմանանք ինչ ունենք այդքան էլ կարողանանք վայելենք ինչ որ ամեն Եթե ես չիմանամ ինչին պետք է հավատամ ոնց կարամ հավատքով ապրեմ Բայց եթե գիտեմ, որ Տերն ինչ է արել, հիմա որ հավատում եմ, հավատքի հետ միասին նաև ստանում եմ նա։
Ամեն։ Ամեն, So ամեն։ այս բաներն ա որ երբ որ մտածում էի եւ մտքիս եկավ եւ ուսեցա որ ձեզ էլ հենց այդ բարձ ձևով որ ես ստացա, ձեզ էլ բարձ ձևով հաղորդեմ, որպես իմ քույր եւ աղբերս։ Աղբեր, բայրեր եւ քույր։ Նույն ձևով հաղորդեմ, որպես մի հատ վկայություն ձեզ համար։ Ամեն։ Քարոզ, ջանանոսի քարոզը ինչ է։ Ամենը Հիսուս Քրիստոսի վկայությունն է, որ մենք իրար հետ խոսում ենք։ Եվ եթե այդ չի, պետքություն չունենք ոչ մեկից։ Հիսուսի վկայությունը կարիք ունենք լսել։ Եվ ասում առաքյալները ասում են, քարոզում են Հիսուսի վկայություն են տալիս, ասում շատ զորավոր ձևով գործում են իրանց մեջ եւ ասում օրեց օր եկեղեցին ավելանում է։ Ամեն։ Շատ անգամ որպես եկեղեցի գնում ենք էլ հազարատ բան ենք անում, որ մարդիկ բրկվեն։ Ծրագիրներ ենք դնում, հատուկ քարոզներ ենք անում, հատուկ մարդ ենք հրավիրում, հանդես ենք անում, ենք անում, որ մեր եկեղեցին ավելանա։ Տեսնում եք շատ անգամ էլ ամեն բան արեցինք, հետո հենց մենք ենք մենակ, ուրիշ մեկը չի ավելացել։ Մի հոգի կամ երկու հոգի գնա։ Բայց տեսնում ես ոմանք գալիս են Տիրոջը, ինչ որ պարզ, մի հատ սիրելի մի հատ քույր, մի հատ սիրելի եղբայր, մի հատ վկայություն ա տվել Հիսուսից մի հատ անձնավորությանը, եւ տեսել են եւ հավատացել են եւ եկել են։ Պարզ վկայություն, Հիսուսը սիրել ա քեզ, խաչվել ա քեզ համար։ Ես մեղավոր էի, Տեր ինձ փրկեց։ Ես այսպես իմ հատ անձնավորությունը, ես Դամասկոսի ճանապարհին գնում եմ, ես քրիստոնյաներին ծաղրում եմ, ես քրիստոնյաների դիմաց այսպես չարագործություններ անում, Աստված ինձ ողորմած։ Ես ապարտ անձնավորություն եմ եղել, երեք իմ աղջիկս մեր տունն էր, ամուսնացած, որ նոր ամուսնացավ, եւ խոսում ենք ինչ-որ բաներով սկսեցինք հիշել, ուրեմն ես իրան պատմում եմ, թե ինչ մեքենա ունեի նախքան, ուրեմն ապաշխարությունից գալը, կարմիր, վրանբաց, այստեղ Կալիֆոռնիայում սենսով այն ժամանակը չկար, երբ որ 26-27 տարեկան եմ, լավ էլ դրամ էի աշխատում, ինչ-որ կար։ Բայց դիտի ծաղում էինք այդ դրության վրա, որ ինչ հպարտություն, ինչ գոռոզություն, ինչ բաներ կա, երիտասարդ էի, Տիրոջը չէի ճանաչում եւ այլն։ Բայց երբ որ Տերը եկավ իմ կյանքիս մեջ, ժամանեց որ եկավ իմ կյանքիս մեջ, երբ որ 30 տարեկան էի, այդ ամեն բաները պետք է դրվեր մեկ կողմ։ Եվ ինքը արեց, եթե իր Սուրբ Հոգին չուներ չէր կարող։ Եվ մինչև հիմա էլ մեր կյանքի մեջ աշխարհը դնում այն կողմ եւ մեզի հաստատում այ միացում դեպի իրան։ Եվ այս վկայությունն որ ունենք, ինչ պատճառով, որովհետեւ նա մեզ սիրել է, նա որովհետեւ մեզ ողորմացել է, մեր մեղքերը ներել է, մեզ նոր առանց դարձել իր հարության միջոցով։ Հիմա իր կյանքը մեր մեջ, իր կյանքով ենք ապրում հիմա, այլ մեր կյանքը չի, իր կյանքով ենք ապրում։ Եվ իր կյանքը մեր մեջ այդ հույսն է, որ ինքը այդ գործը կվերջացնի եւ այդ փառքին կաշառացնի։ Այդ էլ իմ վրա չի։ Եթե ես որևէ մի վստահություն ունեմ, այդ վստահությունս մենակ Հիսուսի վրա է։ Ուրիշ ոչ մի բանի վրա։ Որ իմ համար խաչվեց, որ իմ համար հարություն արավ եւ նաեւ ինձ կաշառացնի այդ փառքին։ Եվ ես խոսում եմ մեզ ամենից համար։ Ամեն։ Ամեն։ Որ այս խոսքերն, այս վկայությունները, այս քաջալերանքները, որ մեծ է միասին Իսեմ եւ հուսով որ որևէ ձևով դες համար օգտավետ կամ քաջալերական կլինի։ Ամեն, իրականում շատ կարդացել ենք ու իրոք մեզ համար նորից ոնց որ հայտնություն էր այդ ազատությունը Տիրոջից այդ աղոթենք։ Ամեն։ Հայ երկնային ամեն փառքի զորության Աստված, Հայրը մեր Տեր Հիսուս Քրիստոսի, Հայրը ողորմությունների շնորհի եւ սիրո, որ դու հավիտենական անցյալից որոշել ես եւ մեզ նախապես տեսել ես եւ ընդունել ես մեզ ամեն մեկիս համար, որ քո անունով կանչել ենք քեզ եւ փրկվել ենք Տեր Աստված։ Դու ամենից նոր կյանք ես տվել եւ ամենից քեզ կանչել ես քո ներկայության մեջ, որ հավիտենական վայելենք եւ փառավորվենք քո թագավորության մեջ Տեր Աստված։ Այն փառքի